regăsim să robăm spatele la care căpțel. Îți mă voi șmine care stai ficalev. Noi ți-am tămos un sulo. Asta ta tu kem pokel. Trec băs. Եթե pokelen. Ուրեմն այդ նշանակումը որ նշում եկին ձերջի տարես Ռումանիա մի քինականներ այդ մարտիկ տեսնեն։ Դրանով ի՞նչ ես զում ասես լիով։ Չգիտեմ արշ, բայց ես ոնց հասկանում եմ մենք ճիշտ հետքի վրա ենք դուրս եկել։ Այդ հիմա սիրտս կպայթի։ Ար։ Աղբորպես հանգստացի էլի։ Լիով Մարիամիկը երեխա է։ Այս նկարները հատուկ են փոկել ու իրան ուժով են իրաց մոտ պահում։ Ար։ Խնդրում եմ ես դու հիմա հանգստացի։ Մենք վաղը առավոտյան կգանք ու նույն այստեղից սկսենք փնտրելը։ Չէ լիով, ես ուզում եմ մնանք, ուզում եմ էլի փնտրենք։ Ար ջան, ցավը տանում ես գիշերով այս գյուղում ոչ մեկ կոդեմ դուր չի բացի։ Ավելի ճիշտ կլինի մենք հիմա գնանք տներով, վաղ առավոտ շուտ կգանք ստեղ։ Բա որ Մարիամիկին տարած լինեն, բա որ չհասնենք։ Ար, ես քեզ անձամբ խոսք եմ տալիս, առավոտ շատ շուտ կգանք ու գյուղի բոլոր տները հերթով կփնտրենք Մարիամիկին։ Իսկ հիմա արի Ներս ինչ տապում։ Գորջան, խնդրում եմ, սպասի, հա, մինուտ։ Ինձ թվում է դու ինձ արևս ոչինչ չունես ասելու։ Լսի ինձ, էլի Գոհար։ Ալբերտ, ես ոչ ուզում եմ լսեմ, ոչ ուզում եմ հասկանամ, ոչ էլ ուզում եմ քեզ տեսնել։ Գոհար, ես հոգնել եմ արդեն։ Տեսար, տեսար չեկավ։ Հա, տեսնում եմ ախպեր։ Այ հիշի խոսքս, բոյի ժամանակ քաշելու ենց, կտենաս։ Ինչ ա պետք անել։ Ասել դրա մասին կմտածեմ ինչ ա պետք անել։ Ասա զանգը տեսնեմ ուրա։ Զանգի ու ասա Մանվելը ջղայնացել ա։ Հա, պրոբլեմ չունես ախպեր։ Հանգուստ, բաուր ես։ Դիք հիմա խոսում չեմ կարող մեքենայի մեջ, քաղաք եմ գալիս։ Երբ կհասնես։ Երևի մի 10 րոպեից։ Ահա, ուրեմն 10 րոպեից Մանվելի օբյեկտում կլինես։ Չեմ կարող։ Ոնց չեմ կարող։ Մանգուստ, չեմ ճանաչում քեզ, դու ես։ Դիք ես առավոտից քրոջս չեմ տեսել։ Բայց գնամ հիվանդանոց քույրիկին կտեսնեմ, հետո կհարմարացնեմ, կգամ հանգիստ կնստանք խոսենք։ Այ ախպեր, կարող եմ մտածում ես գա, գալուց հեքիաթ պատմես, որ քնենք։ Ինչ ես այսքան ժամանակ հեքիաթ եմ պատմել։ Լավ, որ ժամները լինի սпасելու են, կգաս։ Լավ, ես երկար չեմ մնա, մի 15 րոպե կմնա մեր խմոտը կգամ։ Լավ։ Քաղաք ա գալիս։ Հասա կհասնի։ Ես այսօր Մանգուստի քթից բերելու եմ։ Լավ, ի՞նչ ա եղել։ Ոչինչ, բան սուր։ Տեսակ լարված ես։ Ամեն ինչ նորմալ է հանգիստ եղի։ Տարեք, չեք նեղանա, որ ես տամի տեղի շնեմ։ Ստեղ ես իշտեմ, լավ։ Դե ստեղ չէ, էլի փողոցի վերջում անկյունում մի հատ խանութ կա, ուզում եմ բան առնեմ ու գնամ երեխումը հիվանդանոց։ Լավ։ Բար, հանգիստ եղի, մենք անպայման մի բան կանենք։ Սուրո, Արամին հանգարծ մենակ չթողնես։ Ամենաշատը հենց դրանից էի վախենում, հենց դրանից, վախենում էի լսել այն, ինչը լսեցի։ Ալբերտ, Լևոնս քեզ ավելի շուտ էր հասկացել,
շատ ավելի շուտ։ Իսկ ես փակում եմ աչքերս, փակում եմ ականջներս, որ լսեմ այն, ինչ ուզում եմ։ Այսօր մի քանի տղա են եկել մեր տան մոտ, գոռացին Մարիամ, Մարիամը դուռը բացեց գոռաց. Հո չլսեցին։ Չէ, չլսեցին, ես բերանը փակել էի, չհասցրեց գոռաց։ Ապրես, լավ ես արել։ Հա, այսօր ուանից դրան տնից դուրս չթողնես, աչքդ էլ վրեն կպահես։ Հա, հիմա էլ մոտը գնա, հանկարծ մի բան չանի։ Էլ իշկ տյանի, այդ տղեք արդեն գնացին։ Էդ իշկ ապունի արա, բավոր հետ գան։ Լավ, աշկս վրենք կպահեն։ Գնա, գնա մոտը։ Միացել է հելի իստու։ Սրվանի ես եմ ստեկնելու, իտ եթե ուզում ես կնես, այս ստեկը կնես։ Եմ սպասել, դու նորից տասի էիր։ Չէ, Յուլ ջան, ուղակի եմ ընկերոջ քույրի մեջ կորել, գնացել էինք իրան փնտրեինք։ Ինչ կար երեխուց, Լևոն։ Ոչ մի բան։ Լևոն, դու էսօր կմնաս իմ մոտ։ Բա որ մնա, Յուլ ջան, որտեղ ես քնելու։ Իմ կողքից։ Ուզում ես մնամ։ Շատ։ Յուլ ջան, բայց Լևոնը քո մոտ չի մնա, միտես ինչի, որտեղ ոչ մի բան չես ուտում։ Յու, ես ինչի ոչ մի բան չես ուտում։ Հա, հարսակ չունեմ։ Մորմես ինձ եկ անդու պիտի լավ հաց ուտես, որտեղ մենք միասին գիտես ինչքան տեղ պիտի գնանք, բացի նրանց էլ մյուստարի ես կես դպրոց են տանելու։ Հա։ Անպայման։ Յուլ ջան, դե եսակ ուտես, որ Լևոնը տեսնի, հա։ Ես Լևոնի հետ եմ ուտելու։ Ո՞ն ես ուզում, Յուլ։ Ես Ալենը եմ ուզում։ Здрасте. Мам, мам, тес Левона екел има пере. Ты что это за дрянь кушишь? Да, Юджа, я сгонам это Эли Гаган, а? Эли Сенцу, шест Калу. Че, шут Гаган.
кем себя возомнила, а? Альберт, что с тобой? Что со мной? Ха, Энчьяров, чего ты так нервничаешь? Ты обидела моего сына. Вот почему. Ох, мой Альберт, ну что я такого сказала? Я же с ним даже не говорила. Конечно, не говорила. Но вела себя так грубо, что даже на Юлю это подействовало. Если я себя пока что сдерживаю, это только из-за Юли. Так что в следующий раз веди себя корректнее, поняла? По-моему, ты просто придираешься ко мне, вот и все. Нет, я терпелив. И я терплю, я сказал уже, только из-за Юли. И знай, ты никогда не была мне женой и не будешь. Так что в следующий раз без лишних слов. Понятно? А вот это мы еще посмотрим. Если ты думаешь, что я позволю этой курице отобрать у меня мужика, то ты очень ошибаешься. Бар Ереков. Вообще-то кишера. Кишета караса с бари кишер. Если сканись, не я себе ургас. Але ты закали горцер в ней. Има уж один из лоси. Горцера мирна, и ничего есть у двенк пойма на ворме. У ес артем боем дре. Хосанг дре маси. Хосаль чка. Если зен жаманаки ласаци. Может, то рагрум из дарум из баец. У и тарбилицун кес, и сартен горзе мале. Ставки кахава келем. Если шам каши. Արդեն քաշում ես։ Ես կանչում եմ քեզ պարապելու, դու չգիտեմ ինչով ես զբաղվում։ Արա մի քուրիկն էր կորել մանգել։ Ինչ անեի, չփնտրեի։ Մանգուստ, մանգուստ։ Ես քեզ քանի անգամ եմ ասել, ամեն մեկի համար մի կոտորի քեզ։ Այս աշխարհը չես փրկելու։ Մանգել, ուրեմն Մարիամիկը իմ համար ամեն մեկ չի։ Ու ինքը իմ համար շատ թանկ ու հարազատ է։ Տիկ, հա ջան։ Վաղ առավոտ տղեկին հանում ես, թե գնան մանգուստի տեղը, այդ երեխան մանգա։ Միրա պետ չեղա բտենց, ամեն մեկը իրա տեղը ունի մանվել, ես չեմ կարան հանգիս նստեմ ու նայամ, թե ոնց են ուրիշները գնում է տերախում պնտրելու։ Ես մենք էլի ոնց որ իրար չենք հասկանում մանգուստ։ Լավ, ուրեմն սենց կանանք մանվել, ես առավոտյան կգնամ պարապունքի, իսկ երեկոյան էլ կգնամ երեխում պնտրելու։ Լավ, հետ էլ է տարբերակ։ Ու ուրա։ Ուզեմ գնամ մի քիչ պարկեմ քնեմ, առավոտ շուտ գործեր ունեմ։ Տիկ ջան, մանգուստին դարտում։ Հապ առաս դերա ոս կրիա։ Չէ, չէ, հանգիս նստի, Տիկ ջան կգնամ ես։ Տիկը քեզ կտանի։ Հաջողություն։ Բարի գիշեր։ Ախպերս, մանվելիս մին եղածի, ինքը տենց նա։ Գործի ժամանակ գործ, բայց ընկերոջ համար հոգի էլ կտա։ Պետ ես լավ եմ հասկանում, Տիկ, բայց ես էլ իմ տեղը լավ գիտեմ։ Էլ մի սկսի, քեզ չի ասում, ցավդ տանեմ։ Իսկ Մարիամի հարցով էլ ընդհանրապես չմտածի, զվաղը սխտաղը ինքը հանում, ոդի ու գտնեք, լավ, դու խոսնաց։ Ես չեմ տեսնում կարոտում եմ։ Մա։ Ես լաց ես եղել։ Չէ, բալես։ Ինչը չէ, ես լավ տեսնում եմ։ Լաց ես եղել, ու ենել շատ։ Չէ, բալես, ուղակի գլխացավում եմ։ Կեզ ինչ եմ ունդվում է, թե ես գլխացավը արդուկներ ինչ չեմ տարբերում։